չգիտենք ինչի դիմաց ու մեզ թույլ չենք տա իհարկե ոչ մի մեղադրանք հնչեցնել թե ինչի դիմաց, բայց գնում դառնում է այդ քաղաքական թիմի ամենաողերիմ քաղաքական հակառակորդի թիմի պատգամավորը Տիկին Գրիգորյան։ Հարց է իհարկե ինչի դիմաց։ Բայց զուտ ուղղակի կոնտեքստը հասկանալու համար նշենք, որ կոնկրետ այդ ողերիմ քաղաքական հակառակորդը այս պահին պետությունից, պետությունը նրանից պահանջում է 200 միլիոն դոլար։ Իհարկե այստեղ բան է, ինչ ա անունը, առողջ տրամաբանությունը պիտի հուշի, թե ինչի դիմաց է այդ մարդը գնում մտնում այդտեղ ու մեզ ցույց տա քաղաքական շատ հստակ կոռուպցիայի մի դրսևորում, բայց առողջ տրամաբանությանը կխնդրենք, որ այս պահին ուղղակի լուռ մնա եւ բոլորս կձևացնենք Տիկին Գրիգորյան, որ այս ամեն ինչը չենք տեսնում ու քաղաքական կոռուպցիայի այս վառ ու շատ դրսևորված օրինակը չնկատելու կտանք ուղղակի Տիկին Գրիգորյան ու կպատկերացնենք, որ դուք ուղղակի Ռոբերտ Քոչարյանի սիրուն աչքերի եւ ոչ թե սիրուն փողերի համար եք գնացել մտել նրա կուսակցություն։ Եկեք այդպես մտածենք Տիկին Գրիգորյան բոլորս։ Եկել եք այստեղ, այստեղից խոսում եք, ասում է 12 միլիոն դրամ տարեկան մի ընկերություն է ստանում, որը տասնյակ մարդկանց ֆինանսավորում է, վաճառում է աշխատավարձ, որպեսզի նրանք գնան հանրայինում նստեն, ծափ տան։ Ես ճշտեցի, հարգելի ընկերներ, մեր ավագանի գործընկերոջից, այդ մարդը 12 թվականից ՀՄԵԿ-ի հետ աշխատում է։ 2012 թվականից աշխատում է, տարեկան ստանում է, այո, 12 միլիոն դրամ, ինչը գալիս է ամսական 1 միլիոն դրամ, ու երբ որ գնում եք, օրինակ, հանրային հեռուստաընկերություն բանավեճերի, ու քանի որ հատկապես ձեր քաղաքական թիմին էլ ծափահարելը ենթադրում եմ շատ ավելի դժվար է, այդ մարդկանց նաև դրա համար վճարում են, հարգելի գործընկերներ, այդպես է ստացվել։ Դե, պարոն Դանիելյան, խնդիր չկա, դիմեք, բայց 12 միլիոն դրամի մասին այսքան խոսալը, պարոն Դանիելյան, ձեր քաղաքական թիմի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի խնամին Հայաստանում տարեկան տրիլիոնների երևի տենդերներ ա շահում։ Դուք հասկանում եք, եկել եք ստեղ ասում եք կոռուպցիա, քաղաքական կոռուպցիա, քաղաքական, ես ինչ։ Ու ի դեպ ասեմ, ես սա շատ բանով եմ ասում, էլի, նենց այդպես մի ցնծությամբ եմ ասում, որ Քոչարյանի խնամին Հայաստանում տոննաներով տենդեր ա շահում։ Հայաստանի թիվ 1 ճանապարհաշինարարական տենդերները շահողը ինքն է։ Երևի, պարոն, ես ձեզ չեմ ընդհատել, ամենայն հարգանքով։ Եթե մենք խոսում ենք հիմա ստեղ 12 միլիոն դրամի մասին, ասեմ, այնտեղ խոսում ենք 12 միլիարդ դրամի մասին, երևի ամսեկան։ Ամսեկան միլիարդ դրամի մասին ենք մենք խոսում, ժողովուրդ ջան։ ԱԱԲ-ն ձեր կուսակցության դաշինքի առաջնորդի խնամին Հայաստանի թիվ 1 տենդեր շահողն է։ Ինչի՞։ Որովհետև մենք ձեզ տենց շատ սիրում ենք, չէ, մեկ անձից գնումով չի, պարոն, դա հələ ու մի հատ էլ մեկ անձից գնումով Քոչարյանի խնամուց բան առնենք, այ քեզ բան։ Էդ էլ ա եղել, ի դեպ մեկ անձից էլ ա եղել, որտեվ դրա անհրաժեշտությունը եղել ա պահի տակ։ Դուք էլ գիտեք, որ ճանապարհներ են փակված եղել, պետք ա եղել բացել, ու դրա համար եղել է այդ իրադարձությունները, պարոն Դանիելյան։ Բայց հիմա որ խոսում եք, ասում եք տենդերներ, կոռուպցիա եւ այլն, եւ այլն, Ժորժ ջան, եթե տենց ինչ-որ կոռուպցիոն համակարգ լներ, ինչ-որ մի բան լներ, ձեր առաջնորդի խնամին տենդերներին ոչ միայն, ոչ թե առաջի տեղով չէր շահի բոլոր տենդերները, մոտիկ էլ չէր գա այդ տենդերներին։ Դուռն էս կփակեին քիթ մռութին, կասեին գնա ստեղից, ես ուր ես եկել։ Այ ընկեր, ես ուր ես եկել։ Օրինակ 2018-ից առաջ քանի ընդդիմադիր գիտեք, որ իր խնամին, չգիտեմ, այնտեղ Ելք դաշինքից ինչ որ մեկի խնամին, ինչ որ մեկը եղել է Հայաստանի թիվ 1 տենդեր շահող, քանի տենց դեպք գիտեք։ Դրանից առաջ, չգիտեմ, այնտեղ Ստեփան Դեմիրճյանի կամ այն մեկի։ Այդ քանի տենց դեպք գիտեք, ժողովուրդ ջան։ Բա ազատականացվել է դաշտը, այդ ամեն ինչը տեղի ա ունենում։ Գալիս է, մրցույթը դնում են, ամենացածր գինը առաջարկում է, շահում է։ Իհարկե շատ դեպքերում հետո այնքան ա ձգձգում ընտրական պրոցեսներով գուցե եւ պայմանավորված, որ չգիտես ինչ ա դառնում։ Օրինակ Լոռու մարզում շատ հետաքրքիր նմանատիպ դեպքեր էին եղել, որ ընտրություններ կար դեմը, դե ինքն է Քոչարյանի խնամին էր, տենդերը շահել էր, բայց ամիսներով գյուղերի ճանապարհները տենց էլ չսկսեցին։ Ու դա էր խնդիրը, ժողովուրդ ջան։ Պարոն Դանիելյան, խնդրում եմ, մի միջամտեք։ Չէ, չեմ տալիս նկատողություն, խնդրում եմ։ Շարունակեք, պարոն Ալեքսյան։ Հիմա մենք այստեղ եկել ենք բաներից ենք խոսում, սենց ոնց որ բան լինի, էլի, թվերից ենք խոսում, որը կներեք ինձ լուրջ չի, ժողովուրդ ջան։ Ասենք ընկերությունը ամսեկան 1 միլիոն դրամ ա ստանում ու հմեկ բան ա անում, ամսեկան տենց 50-60 հոգի մարդ ա գնում, որպեսզի բան անի, ծառայություն մատուցի։ Այս իրոք այդ ամսական 1 միլիոն դրամի մասին պիտի խոսանք, ժողովուրդ ջան, ազգային ժողովում։ Եկեք խոսանք, ես դեմ չեմ իրականում։ Բայց սրան զուգահեռ մի բան էլ եմ ուզում հարցնեմ, էլի։ Երեկ գործուղման էի, չկա, նիստին չէի մասնակցում, այսօր եմ վերադարձել։ Իմացա, որ Տիկին Գրիգորյանը երեկ բան է արել, հիշեցրել է վարչապետի արտահայտությունները արքեպիսկոպոսներից մեկի մասին։ Տիկին Գրիգորյան, հազար ներողություն, էլի, սրանից ուղիղ մի շաբաթ առաջ այդ արտահայտությունը ինչի՞ չէիք հիշացնում որևիցե մեկին։ Ուղիղ մի շաբաթ առաջ։ Օրինակ, մի շաբաթ առաջ ինչի էր ձեր բոլորի համար Նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը սուրբ եւ վեհանձն անձնավորություն։ Չէ, դրանից ուղիղ մեկ շաբաթ առաջ ինչի էր ձեր համար Արցախի թեմի առաջնորդը սուրբ եւ վեհանձն անձնավորություն։ Դրանից մեկ շաբաթ առաջ ինչի էր ձեր համար Վազգեն Սրբազանը սուրբ, չէ, Վազգեն Սրբազանը չէ, նա հանդգնել էր խաղաղությունը օրհնել, նա ձեր համար արդեն իսկ բան էր, անիծյալ էր։ Գևորգ Սրբազանը ինչի էր ձեր համար սուրբ եւ անձեռնմխելի անձնավորություն։ Ես գիտեմ ինչ էր ձեր համար սուրբ եւ անձեռնմխելի արտահայտություն, անձնավորություն։ Մի պարզ պատճառով, մինչեւ այդ պահը նա չէր դատապարտել սրբապիղծ ռոմանտիկ կապը Արշակ արքեպիսկոպոս Խաչատրյանի։ Էդ ա ձեր տրամաբանությունը, ժողովուրդ ջան։ Այսօր օրինակ խնդրում եմ, այսօր որ գալու եք ելույթ եք ունենալու, հենց հիմա թվեք այն բոլոր եկեղեցականների անունները, որոնք ըստ ձեզ արատավոր են։ Հենց հիմա թվեք, որ հանկարծ չստացվի, որ վաղը այդ մարդը հենց ասի, որ սրբապղծություն ա սեփական քեռակնոջ հետ ռոմանտիկ հարաբերությունը, ասեք, այ գիտես, դու Bentley ունես, դու Rolls-Royce ունես, դու էլ չգիտեմ, այնտեղ Geländewagen ունես։ Այդ կներեք կամ Bentley-ներից, որ խոսում եք Արշակ, ուրիշ բառ չասեմ, Խաչատրյանի Յաշիկը բոլորից սրտով, հա, տենց մեքենայի նկատմամբ այդ ձեր ճաշակը որպես այդպիսին դրանով է արտահայտվում, ասենք այդտեղ խնդիր չեք տենում։ Թե մեքենան համարվում է խնդրահարույց, եթե մեքենայի տերը սեփական քեռակնոջ հետ սիրային կապ չունի։ Այսինքն ես ուզում եմ հասկանամ, դուք որ ձեզ դիրքավորում եք որպես ազգային պահպանողական քաղաքական ուժ, դուք որ ազգն եք ներկայացնում, եթե ձեր համար նորմալ է, որ կարա լինի արքեպիսկոպոս, որը ռոմանտիկ սիրային կապ ունի սեփական քեռակնոջ հետ։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ ինձ այդ հարցին պատասխանեք։ Դուք ձեզ դիրքավորում եք որպես պահպանողական ուժ։ Այդ որ պահպանողականությունն է իրանից ենթադրում սիրային ռոմանտիկ հարաբերություն սեփական քեռակնոջ հետ։ Ժողովուրդ ջան, ես ձեր ցավը տանեմ, ես չգիտեմ ոնց ասեմ ձեզ։ Ես հայ տղամարդ եմ։ Ես քրիստոնյա եմ։ Ես ամաչում եմ, որ դուք ձեզ անվանում եք պահպանողական։ Ես ամաչում եմ, որ դուք ձեզ անվանում եք եկեղեցու պաշտպան ու որպես եկեղեցու պաշտպանություն հանդես եք գալիս սեփական քեռակնոջ հետ սիրային հարաբերությունների պաշտպանության դիրքերից։ Կոնկրետ այդ դեպքում սրբազանն է պահել։ Չգիտեմ մինչև այս վերջերս ով է պահել, պարոն Դանիելյան, բայց ակնհայտորեն վերջին զարգացումներից հետո Կտրիչ Ներսիսյանը շատ լուրջ հավակնություններ ունի մոմը անձամբ պահելու, հաշվի առնելով, որ ամբողջ հոգով ու սրտով պաշտպանում է տեղի ունեցած սրբապղծությունը, իսկ տեղի ունեցածը իմ համար սրբապղծություն է, ժողովուրդ ջան։ Եթե կա մեկը այս դահլիճում, որի համար սեփական քեռակնոջ